Իրավունք TV-ի տաղավարում հյուրն կարել են Էրեբունի պատմահնագիտական արքիլոս թանգարանի տնօրեն Միքայել Բադալյանին։ Շնորհակալություն պարոն Բադալյան մեր հավերժին արժելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Պարոն Բադալյան, բեղումները շարունակվում են ձեր տան։ Կարմիր բլուրում, այո, նախատեսված էր, որ բեղումները պետք է վերջանային նոյեմբերի 7-ին, սակայն գիտեք, որ անձրևոտ օրեր ունեցանք եւ այդ օրերի պատճառով մենք հնարավորություն չունեցանք բեղումներ իրականացնելու կարմիր բլուրում, բացի այդ արդյունքները այնքան հետաքրքիր են, որ որոշակի լրացուցիչ հետազոտությունների կարիք ունեն եւ կարծում եմ 2-3 օր դեռևս բեղումները կշարունակվեն ու դրանք այսպես հնագիտության մեջ այսպես կտրվասկների գծագրում հատուկ որոշակի չափագրություններ եւ այլն, որպես այդպիսին բեղումները կարելի համարել ավարտված, ընդամենը մի քանի տեղ կա, որ ուղղակի որոշակի փոքրիկ պետք է միջամտություններ իրականացվեն, բայց մնացածը ավելի շատ կապված են լինելու չափագրումների, նմուշարկումների, որովհետև պայմանավորվածություններ ունենք տարբեր արտասահմանյան, հատկապես Ռուսաստանի, Կոպենհագենի եւ Գերմանիայի մեջ գործընկերների հետ, որոնց նաեւ որոշակի նմուշներ ուղարկենք անալիզների համար եւ այս առումով կարծում եմ մի քանի օրվա գործ ունենք անելու։ Իսկ ինչ եք հայտնաբերել, վերջին հայտնագործությունը ո՞րն է եղել։ Բեղումների ժամանակ հայտնաբերվեց շատ հետաքրքիր մի կառույց, մոնումենտալ կառույց, երամաս կառույց, ուրեմն որը շատ հիշեցնում է ուրարտական նշանավոր բաստան հնավայրում պեղված մի կառույց, որը ընդունված է համարել որպես ձիերի ախոր։ Մենք կարծում ենք եւս, որ մենք բացել ենք Կարմիր բլուրի Թեշեբայինի քաղաքի արքայական ախորներից մեկը, այն շատ մոնումենտալ կառույց է, տեսեք զուգահեռ պատեր են, սալահատակ, փոքրիկ պատ եւ սյան խարիսկներ իրար զուգահեռ գնացող, 4-ական, այսինքն 8 սյան խարիսկներ ըստ երևույթին մենք ունենք եւ միջնամասում տարածք, որտեղով մարդը անցնում էր, կերակրում էր, հա, խոշոր եւ ջրավոր անասուններին ըստ երևույթին ձիերին եւ թրիկներ մաքրում, սպասարկում էր նրանց։ Ինքը մոնումենտալ կառույց, շատ մոնումենտալ կառույց է եւ հայտնաբերվել են նաեւ ձիերի ոսկորներ, ինչպես նաեւ ցուլի ոսկորի մնացորդներ, վերին շերտերից այլ կենթանիների մնացորդներ։ այս կառույցը հետագայում վերաօգտագործվել է, որովհետև հրդեհ է եղել, բավական հզոր հրդեհ է եղել եւ այդ հրդեհից հետո ինքը սկսել է վերաօգտագործել եւ ըստ երևույթին նշանակությունը որոշակիորեն փոխել է։ Արդյոք մենք գործ ունենք ձիերի ախորի հետ, թե ընդհանրապես ախորի հետ, որտեղ պահվել են տարբեր կենթանիներ, մենք կարող ենք իմանալ լրացուցիչ հետազոտությունների արդյունքում, հատկապես հողի գեոքիմիական անալիզների արդյունքում, որը կիրականացվեն արդեն կարծում եմ մոտակա 1 տարվա ընթացքում տարբեր լաբորատորիաներում եւ ավելի մենք լրացուցիչ պատասխան կիմանանք։ Ինչն է կարևոր այս պեղումների, որ երկար տարիներ անց Կարմիր բլուրում սկսվեցին լայնամասշտաբ պեղումներ 1971 թվականից անց, բուն խոսքը վերաբերվում է ամրոցի մոտակայքի տարածքում, որովհետև նաև փրկարարական պեղումներ իրականացվեցին մեր պարոն Հակոբ Սիմոնյանի կողմից 13-ից 16 թվականին հյուսիս-հարավ ճանապարհի այդ ամբողջ երկայնքով պեղվեց մոտ 300 դամբարան, բայց 71 թվականից հետո Կարմիր բլուրում նման լայնամասշտաբ պեղումներ չեն իրականացվել ու պետք է ասեմ, որ այն կառույցը, որը մենք պեղել ենք իր ճարտարապետական հատակագծով, խիստ նման է հայկական միջնադարյան քարավանատների հատակագծին։ Եվ հետաքրքիր է, որ այնպիսի նշանավոր հետազոտողներ, ինչպիսիք են Յակոբսոնը եւ մեր նշանավոր ճարտարապետներից Վարազդատ Հարությունյանը, դեռևս վաղուց նկատել են, որ մեր միջնադարյան քարավանատների ակունքները պետք է գան գոմից,
ախորից։ Եվ ըստ երևույթին հիմա մենք հնագիտորեն դա ֆիքսեցինք եւ տեսեք, սա ժառանգականության կարևոր մի դրսևորման ձև է, ժառանգականությունը ցույց տալու։ Հա, տեսեք, ուրարտական, որոնք չի բացառվում, ես նույնիսկ չեմ բացառում, որ այդ կառույցը, այդ մոնումենտալ կառույցը, որ պեղել ենք նաև ունեցել է որոշակի քարավանատան գործառույթ, որովհետև ի վերջո Թեշեբայինին մարս կենտրոնն էր ուրարտական ժամանակաշրջանում, եւ նաեւ հյուրերը, մարդիկ պետք է նաեւ որոշ տեղեր իջևանային, ու հետաքրքիրը նաեւ որ այդ ախորները նաեւ պահպանվել են, նույն գաղափարը, նույն ձևով, նաեւ 19-րդ դարում, 20-րդ դարում, որոնք ունենք մենք վկայված, եւ ունենք ժառանգականություն։ Երեք շատ կարևոր մի on-line կոնֆերանսեր, 4 բանախոս կային, միջազգային կոնֆերանսեր, որոնցից մեկը ես էի, եւ տեսեք, ինձ մեր հարևան երկրի իմ գործընկերը, Թուրքիայի գործընկերը հարցրեց, այդ պեղումներն էինք ներկայացնում արդյունքները, եւ արդեն փաստարկված, նույն այս հայտնագործությունը փաստարկված ցույց է տալիս ժառանգականության մասին, հայկական նաեւ ժառանգականության մասին, ինչը կարծում եմ լուրջ, շատ լուրջ նվաճում է, ու նաեւ եթե մենք կարողանանք մյուս տարի եւս այստեղ պեղումները իրականացնել ու որոշակիորեն նաեւ ծածկի տակ առնենք այս մասը, ինքը տուրիստական լուրջ հատված է լինելու։ Իսկ եթե փորձում եք հարևան երկրի, Չնամի երկրի հետ այդ տատերությունը կա, այդ շփման առնում եք, ինչ-որ ագրեսիան կա։ Գիտեք, այստեղ մենք պետքա գիտությունը մի ոլորտա, որը հաճախ միավորում է տարբեր ուրեմն երկրների ներկայացուցիչների։ Մենք պետքա ասեմ, որ Թուրքիայում ունենք նաև բավական ողջամիտ գործընկերներ, ովքեր զբաղվում են գիտությամբ։ Ցավոք պետք է նշել, որ այնտեղ բավական լուրջ այսպես ճնշում կա նաև, եւ ինչը նաև արտացոլվում է մեր մի շար գործընկերների աշխատանքներում, որոնցից որոշները իմ համար խիստ տարօրինակ են թվում, օրինակ շատ ընդունված է նրանց մոտ համարել, նրանցից շատերի մոտ համարել, որ օրինակ ուրարտական պետական համակարգը նման է եղել աշիրեթա պետական համակարգին, Օսմանյան կայսրության, ու նման ուրեմն կարծիքներ են հայտնվում, որոնք մի քիչ մտածելու տեղիք են տալի։ Իհարկե այդքան հաճելի չէ շփվել այն այսպես կոչված գիտնականների հետ, ովքեր կատարում են որոշակի քաղաքական պատվեր։ Ինչ վերաբերվում է երեկվա գիտաժողովին, ապա իմ գործընկերը, որ այդ հարցը տվեց, նման նկարտումներ ես չեմ տեսել, զուտ գնում էր գիտական քննարկում, եւ բավական առողջ, շատ առողջ քննարկում էր գնում, եւ պետք է ուրախությամբ նշել, որ երկու բանախոս հայ էին 4-ից, եւ բավական լավ ներկայացվեց մեր հնագիտությունը, մեր ժառանգությունը, ինչը կարող եմ համարել նաեւ մեր հնագիտության նո կարևոր վերջի շրջանի կարևոր հաղթանակներից մեկը։ Երևանը որպես անտիկ քաղաք ինչ առանձնահատկություն ունի ձեր աչքերում։ Այստեղ կարևոր է հասկանալ, թե անտիկ ասելով մենք ինչ ենք հասկանում, եթե անտիկ ասելով զուտ հասկանում ենք որպես հին քաղաք, ապա Երևանը աշխարհի այն եզակի մայրաքաղաքներից մեկն է, որը ունի նման հսկայական ժառանգություն եւ հուշարձաններ մի տարածքում, սկսած նախապատմական ժամանակաշրջանից մինչեւ ուշ միջնադար։ Հա, մենք կարող ենք խոսել Երևանի քարայրի մասին, Շենգավիթի, Մուխանատ Թափայի, Կարմիր Բլուրի, Էրեբունու մասին, ինչ վերաբերում է անտիկ ժամանակաշրջանին, որը, ահա, այսպես մասնագիտական անտիկ ժամանակաշրջանին, ապա սա քիչ ուսումնասիրված մի շրջան է Երևանի համար, բայց մենք գիտենք, որ կան նաև շատ լուրջ ձեռբերումներ։ Տեսեք, օրինակ Երևանին ընդունված է համարը, որ ուրարտուից հետո կամ հետ ուրարտուից, հետ ուրարտական ժամանակաշրջանից հետո անկումա
ապրել, բայց օրինակ նույն Էրեբունիում գտնվել են գտնվել է օրինակ Օգոստոս Կայսեր դրամը, Հռոմեի Օգոստոս Կայսեր դրամը, որը թվագրվում է մեր թվարկությունից առաջ առաջին դարի վերջով։ Այսինքն դա խոսում է, որ նույն Էրեբունուց գտնվել են նաև անտիկ, այսպես տաճարի մոդելներ, հա, վերջերս մեր աշխատակիցները գնացել էին Վարդաշենի դպրոց և այնտեղ տնորենի հետ խոսելու ժամանակ պարզվել էր, որ տարիներ առաջ երեխաները Էրեբունու դիմացի բլուրի մոտակայքից գտնվել են մեծ թաթեր, կենդանիների ըստ երևույթին արձանի թաթեր, և մենք իհարկե վերցրեցինք դրանք, որոնք ևս վերաբերվում են անտիկ ժամանակաշրջանին և եզակի նմուշներ են։ Կարմիր բլուրից գտնվել են անտիկ ժամանակաշրջանի թաղումներ, սակայն պետք է նշեմ, որ ավանի տարածքում եղել է լուրջ անտիկ բնակավայր, շատ լուրջ անտիկ բնակավայր Արտաշեսյանների ժամանակաշրջանում, և եթե չեմ սխալվում, նաև այնտեղ նաև ավանի տարածքում կա մի հատված, մի բլուրի վրա էլի կառույցների հետքեր են երևում, որոնք պետք է վերաբերվեն անտիկ ժամանակաշրջանին։ Ծիծեռնակաբերդի բլուրում ևս պետք է որ լինեն անտիկ ժամանակաշրջանի հետքեր։ Այս առումով Երևանը այդքան լավ ուսումնասիրված չէ, բայց մենք կարող ենք ասել, որ անտիկ ժամանակաշրջանում Երևանի տարբեր տարածքներում եղել է լուրջ կյանք, լուրջ կենսագործունեություն։ Ինչպես է ազդել անտիկ ժամանակաշրջանը Հայաստանի զարգացման։ Ինքս անտիկ ժամանակաշրջանի մասնագետ չեմ, բայց պետք է ասեմ, որ տեսեք, ինքը, այսպես, անտիկ ժամանակաշրջանը, եթե մենք հելենիզմից սկսենք, ինքը Հայաստանը ինտեգրվել էր այդ աշխարհին, բայց իր ուրույն դեմքով։ Հայաստանը լուրջ խաղացող էր այդ ժամանակաշրջանում, հա, խոսքը գնում է օրինակ Արտաշեսի մասին, Տիգրան Մեծի մասին, չգիտեմ, դրանից հետո արշակունիների մասին, և իհարկե Հայաստանը այն ժամանակ աշխարհի լուրջ խաղացողներից մեկն էր, նաև Հայաստանը մշտապես երկու գերտերությունների միջնամասում էր գտնվում, հա, դա կլիներ Հռոմը թե Պարթևստանը, կլիներ, չգիտեմ, Հռոմը թե Սասանյան կայսրությունը, կամ Սասանյան Իրանը կամ Բյուզանդիան, հա, և Հայաստանը, բայց լուրջ այս ամեն ինչին հանդերձ սինթեզվելով այս գործընթացին, հա, համաշխարհային գործընթացին, կարողացել է այդ համաշխարհային խճանկարի մեջ պահպանել նաև իր ուրույն գույնը, գունապնակը, և եթե մենք նայում ենք տարբեր դրսևորումներ, ապա կարող ենք տեսնել, որ կան լուրջ նաև առանձնահատկություններ, այսինքն Հայաստանը իր լուրջ ներդրումն է դրել անտիկ համաշխարհային մշակույթի քաղաքակրթության զարգացման գործում։ Ստեղծվել է անտիկ քաղաքների միջազգային ասոցիացիա, ձեր կարծիքն ինչպիսին է նման մտահղացումներին, որ ստեղծվում են։ Իհարկե պետք է ողջունել նման մտահղացումները, եթե դրանք հետապնդում են գիտական, ինչպես նաև պատմամշակութային ժառանգությունը վերարժևորելու, պահպանելու, նորովի ընկալելու, հա, մոտեցումներ, եթե նպատակը դա է, իհարկե պետք է ողջունել այդ գաղափարը, և նաև պետք է փորձել նաև կապեր հաստատել այդ կազմակերպության, կազմակերպիչների հետ։ Այսօր մենք հնարավորինս որքան կապեր կարողանանք ստեղծել, հա, նման կազմակերպությունների հետ, դրանով մենք ավելի մեծացնելու ենք մեր հնարավորությունները, որովհետև մենք ունենք շատ բան տալու, բայց նաև մենք շատ սովորելու բաներ ունենք նաև համաշխարհային փորձը ձեռք բերելու համար, իսկ այդ անտիկ հուշարձանները, հատկապես որոնք վերաբերվում են
Հյուսիս Սևծովյան ավազանին կամ Սևծովյան ավազանին, այնպես չէ, որ մեզ այդքան օտար են. Անտիկ Հայաստանը մեծ եւ լուրջ նմանություններ եւ ընդհանրություններ ունի այդ աշխարհի հետ. Առաջիկայում ցուցադրություններ ունի թանգարանը։ Առաջիկայում մենք հիմա ընդանում Մեղրի անապաստանած վանքի ցուցադրությունը նվիրված հայ մեծավաստակ ճարտարապետ վերականգնող Ստեփան Նալբանդյանին հիշատակին եւ մենք աշխատում ենք հիմա երկու ցուցադրության վրա, մեկի մասին դեռևս չեմ կարող փակագծեր բացել, որովհետեւ ում հետ որ աշխատում ենք դեռևս վերջնական փուլի չի ավարտվել, սակայն կարող եմ նաև ասել, ունենալու ենք դեկտեմբերի վերջին, հավանաբար դեկտեմբերի 26-ին շատ լուրջ ցուցադրություն, որը իրականացնելու է համատեղ ԿԳՄՍ-ը, ուրեմն ժառանգության գիտահետազոտական ՊՕԱԿ-ի հետ եւ արդեն մենք սերտորեն աշխատում ենք ՊՕԱԿ-ի տնօրենի հետ այս ուղղությամբ եւ պետք է նշեմ, որ լինելու է կարմիր բլուրի ցուցադրությունը, այդ դամբարանները, որ ես նշեցի, որ մեր հնագետ, մեր սիրելի գործընկեր պարոն Սիմոնյանի, Հակոբ Սիմոնյանի ղեկավարած արշավախմբի կողմից պեղվել է, այնտեղ ուղղակի ֆանտաստիկ աննկարագրելի նյութ կա եւ մի հատվածը ցուցադրվելու է համատեղ ցուցադրությամբ, սա շատ կարեւոր է, երբ որ երկու կարեւոր հաստատություններ իրար հետ համագործակցում են եւ պրոդուկտ են տալի, որը կրթելու է, որը հանրահռչակելու է եւ մեկ ֆորմատ ենք մենք մտածել, որը կոչվում է մեկ իրի պատմություն, եւ որոշել ենք այսուհետ ժամանակ առ ժամանակ Էրեբունի թանգարանում ցուցադրել կարևորագույն իրերը, սակայն առանձին մոտեցմամբ, առանձին լուսավորությամբ, հատուկ ցուցապաստառներով, որոնք կարծում եմ մեծապես եւս հետաքրքրություն կմսնեն այցելուների մոտ։ Այցելուներ հիմնականում երեխաներն են լինում, որքանով են ըստ ձեզ տեղյակ մեր պատմությանը։ Մենք ունենք շատ ֆանտաստիկ երեխաներ։ Իհարկե կան նաեւ շատ բացեր, բայց մենք ունենք ֆանտաստիկ երեխաներ, ֆանտաստիկ հետաքրքրվող։ Տեսեք, ես ասեմ, այս կարմիր բլուրի պեղումները մեզ շատ ոգևորեցին։ Այդ Չարբախ թաղամասի երեխաները գրեթե օր չկար, որ իրանք չգային եւ չհետաքրքրվեին պեղումներով, եւ երբ որ մենք իրանց բացատրում ենք, որ սրանք շերտեր են, կարեւոր կառույցներ են, երբ որ մեկ ուրիշը ուզում էր գար պեղավայրի մոտ, այդ երեխաները զգուշացնում են, ասում են, հանկարծ անկյուններին կամ եզրերին չկանգնեք, որովհետև այստեղ լուրջ կառույց է, եւ իրեն գալիս էին եւ խնդրում էին, որպեսզի մասնակցեն պեղումներին։ Մենք իրենց տալիս ենք խոզանակներ, տալիս ենք այսպես մի անվնաս հատված, հա, ասում ենք, այստեղ երեխեք ջան, աշխատեք, հա, եւ իրանք սիրով էին դա անում, մտածելով, որ ներդրում են անում։ Նաև մենք այսպիսի ֆանտաստիկ սերունդ ունենք, ու խոսքը չէր գնում 1-2 երեխայի մասին, հա, գալիս են իրանք թիմով եւ սկսում են աշխատել, օգնել, եւ սա սեր է, նաեւ մեր պատմամշակութային ժառանգությունը իրենց մեջ կրելու, դրանով դառնում են իրանք կրողը, որը հետո տարածելու են։ Ու պետք է նշեմ, որ Էրեբունին այս առումով կարծում եմ Հայաստանում շատ մեծ փորձ ունի դպրոցահասակների համար, տարբեր գիտակրթական ճանաչողական ծրագրերի համար, մենք մենակ գիտահետազոտական ծրագրերին մեր մասնակցել է այս տարի 2000-ից ավել դպրոցահասակ երեխա, ինչը շատ լուրջ թիվ է Հայաստանի համար։ Եվ իհարկե մենք մյուս տարի, առաջ Աստված, եթե ամեն ինչ լավ լինի, եւ ավելացնելու ենք այս ցուցանիշը, ու շատ աշխատանք կա։ Այս խաղի միջոցով հետաքրություն եք մտցնում, խաղ են համարում դա արդեն, հետաքրությունը ավելանում է ավելի։ Իսկ հրատարակչական աշխատանքները ինչպես են ընթանում։ Հրատարակչական աշխատանքները, գիտեք, տպվեց Ֆրանսիայի, Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատան աջակցությամբ Էրեբունուց Թեշեբայինի, մեր ճարտարապետ վերակազմող Ռուբեն Սարգսյանի
կատալոգը, որտեղ տեղ են գտել Էրեբունու եւ Կարմիր բլուրի տարբեր կառույցների երաչապ վերակազմությունները, որը բավական լուրջ արդեն հաջողությունը գրանցել, այժմ էլի պետք է ասեմ, որ աշխատանքներ են տարվում ռուսերեն այդ կատալոգի տպագրության համար, որոշ ժամանակ անց մենք որ փակագծեր կբացենք, թե որ կազմակերպության հետ ենք համատեղ իրականացնելու, եւ մեր համար շատ կարեւոր են երկու կարեւոր պրոյեկտ. Առաջինը, որպեսզի մենք հնարավորություն ունենանք տպագրելու, հրատարակելու Էրեբունու կատալոգը հավուր պատճաճի միջազգային բոլոր չափորոշիչներին, Էրեբունու իրերի կատալոգը, եւ մյուսը դա սեպագիրը, ուրարտական սեպագիրը երեխաներին այսպես սովորեցնելու ուսումնական ձեռնարկը, որը նաև լինելու է նկարազարդ։ Այս երկու կարևոր մյուս տարվա համար, ինչպես նաև նոր արմավիրի ցուցադրությունը, դուք տեսել եք մեզ մոտ, նոր արմավիրի ցուցադրության կատալոգը, այս երեք կարևոր ուրեմն տպագրական խնդիրներն են մեր առաջ ծառացած, որը մենք փորձելու ենք լուծել մյուս տարի։ Իսկ հովանավորներ լինելու են։ Պետք է գտնել հովանավորներին, որովհետև թանգարանի, այսպես ասած, ստացած եկամուտները իհարկե բավական ավելացել են, բայց այնքան գործ կա անելու, որ ցանկալի է գտնել հովանավորներ, եւ մենք աշխատում ենք այս ուղղությամբ։ Եվ պետք է նշեմ, որ այս առումով բավական հաջողություններ կան։ Եվ նաև ամենակարևորը նշեմ, որ նախատեսվում է շուտով տպագրել Ուդուրի Էթյունի երկրի հնագիտական ժառանգությունը, մեծածավալ աշխատանքը համատեղ հնագիտության եւ ազգագրության ինստիտուտի հետ, որտեղ ամփոփված են 2020 թվականի փետրվարին Էրեբունիում տեղի ունեցած գիտաժողովի ուրեմն արդյունքները հոդվածների տեսքով, եւ մոտ 500 էջանոց լուրջ աշխատանք է լինելու, մոտ 50 հեղինակների հոդվածներով, որտեղ կարծես թե ամփոփվել է Սևանի ավազանի հնագիտական ժառանգությունը։ Այժմ մենք մոտենում ենք ավարտին աշխատանքները, եւ կարծում եմ նաեւ հիմա աշխատում ենք նաեւ հնագիտության եւ ազգագրության ինստիտուտի, որը ուղղակի ահռելի ներդրում ունի նաեւ այս գրքի կայացման գործում, եւ եւս է թանգարան ինստիտուտ համագործակցության շատ լավ մի փորձ է, եւ կարծում եմ շատ շուտով, ընդամենը մի քանի ամիսների ընթացքում մենք սեղանին դրված կունենանք մեր մշակույթի պատմության հնագիտության համար այս կարևոր աշխատանք։ Շնորհակալություն ձեզ համար։